որդնյալ մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ եք ես, Սուրբ Եղեցի անուն, իբ ես ձեր արտահայտումքով, Եղեցի ինք անուքով, որպես ես ինձ սիրելի։ Սաց մեր անապազոր ու մեզ Հիսուս, և թող մեր սպարտիս մեր, որպես ես մենք կրոս պարտապանած, և մի տանիրս մեզ իպորտություն, հայր կնդյա ասմեզի չարել։ Սիկոյի արկայություն և զորություն և պարկ ու միտյանս ամբեն, զգործ ձերած մերոց, ուղի լարային ես դեր, և զգործ ձերած մերոց, հարյորի ամեզ, ամեն։ Արի ամեզ։ Ընկերներ, ցավոք սրտի պատմական ճակատագրի բերումով հայ բառաձևին շատ դեպքերում ավելացել է Սիրիա հայ, Լիբանանա հայ, Ամերիկա հայ և նման այլ ավելացումներով։ Այսօր մեր հայկական ամենակուր, այսպես համախմբված գաղութներից, գաղտոճախներից մեկը, Սիրիահայ գաղտոճախը մեծ փորձությունների առջև է հայտանվել և Աստված մի արաստե ընթացքն այնպիսին է, գործընթացը այնպիսին է, որ այդ փորձությունը իր մեջ ներառում է շատ, շատ դժվարին կողմեր։